Եթե վթարի եք ենթարկվել եւ որ հետևանքով մարմնական եւ հոգեբանական վնասներ եք կրել, առանց վարանելու դիմեք ոլորտի փորձառու փաստաբանին Քամրան Յադիդի։ Հիշեք այս անունը, ապահովագրական ընկերությունների դեմ պայքարում նա հաճախորդի լավագույն ներկայացուցիչն ու պաշտպանն է։ Փաստաբանի հաղթակարտը շահած գործերն են Քամրան Յադիդիի դեպքում։ Հաղթական ելքով հազարից ավելի գործեր, հարյուրավոր միլիոնների փոխհատուցում։ Արդյունքում հաճախորդների երախտագիտությունը։ Միայն եւ միայն մեկ անուն՝ Քամրան Յադիդիի։